Բոլորի դասախոսների ժամանակ շատ անվանի մարդիկ կարդում են մեր համար դասախոսություններ, որոնց միջոցով մենք ստանում ենք ամենատարբեր գիտելիքները տարբեր ոլորտներում։ Որը լրացնում է մեր դպրոցական գիտելիքները եւ նաեւ օգնում է մեզ մասնագիտության ընտրելու հարցում։ Անկեղծության պահերը նոր նախաձեռնություններ, որը նույնպես մենք հրավիրում էինք հայտնի մարդկանց մեզ մոտ և որպես սովորական դպրոցականներ կարողանում ենք հարցեր տալ այն բոլոր ոլորտներից, որոնք մեզ հետաքրքրում են կլինի դա անձնական կյանք, մասնագիտական ոլորտ, թե արժեքներ կամ աշխարհայացքներ, թե ինչպես է մտածում հենց մարդը։ Խաղագրվել է մեր Ayb աշակերտների կողմից, որ մասնակցելու է բացահայկական առաջնությանը։ Խաղի մասը նրանում է, որ էկրանին հայտնվում է ձեռք, ձեռքի վրա ընտրում են գույնը ու ամեն մատը ներկվում է մի գույնով։ Եվ մենք այդ ընթացքում պետք է հասցնենք համապատասխան կոճակը սեղմենք մեր ջոյստիկի վրա։ Եվ այդ ճիշտ կոճակը սեղմելով սկսում է արագանալ գույների փոփոխումը և այդ գործողության միջոցով մենք զարգացնում ենք եւ մկանների աշխատանքը եւ մեր ռեակցիան։ Երկրորդ մոդը, որ մենք ստեղծել ենք, դա հիշողության մոդն է։ Սկզբից էկրանի վրա հենց ձեռքի ամեն մի մատ ներկվում է մի գույնով։ Մենք պետք է 5 վայրկյան ընթացքում հիշենք, թե որ մատի ինչ գույնով է ներկվել, եւ ապա անհետանում է ձեռքի վրա գույները եւ գրվում է գույնի անունը։ Հիշելով, թե որ գույնը որ մատն է համապատասխանում, մենք պետք է սեղմենք էլի համապատասխան կոճակը մեր ջոյստիկի վրա։ Ռոբոտը BFS ալգորիթմով այցելում է բոլոր գագաթները, երբ որ ոչ մի գագաթ չի մնում, որտեղ արդեն չի եղել, վերադառնում այնտեղ, որտեղից եկել էր։ Մենք ներկայացնում ենք Ayb մեդիա թիմը։ Թիմի գլխավոր նպատակն է լուսաբանել դպրոցում կատարող բոլոր իրադարձությունները, պատրաստել հոդվածներ, նկարահանել տեսահոլովակներ, մի խոսքով կատարել լրագրողական աշխատանքներ։ Մենք դպրոցի զարգերակն ենք։ Շատ զավեշտալի պատմություն ունի մեր Զատիկ Մանկատան հետ ծրագիրը։ Իսկ սկզբանային նախատեսված էր խիստ նկատողություն ստացած աշակերտների համար, որոնք պետք է լրացնեին իրենց հասարակական ակտիվության ժամերը, բայց այժմ այն դարձել է մեր ամենասիրելի ծրագիրներից մեկը, որտեղ մենք գալիս ենք տարբեր խմբերով և կիսվում ենք մեր գիտելիքներով մեզանից փոքր աշակերտների հետ։ Կես դասավանդում եմ հայոց լեզու և ինձ շատ լավ եմ զգում այս միջավայրում։ Այբապատումը դպրոցի նախաձեռնություններից մեկն էր, երբ մենք աշակերտներով շրջում էինք Արմավիրի մարզի դպրոցներով, ինչպես նաև Արցախի դպրոցներով և այնտեղի աշակերտների հետ անցկացնում էինք վարպետության դասեր։ Վարպետության դասերը, որոնք մենք անցկացնում էինք, հիմնականում բնագիտական առարկաներից էին, այսինքն կենսաբանություն, ֆիզիկա, աշխարհագրություն, ինչպես նաև մեծ հաջողություններ ունեցանք ռոբոտիկայի ոլորտում։ Այս պատմական ծրագրի շնորհիվ մենք սովորեցինք նյութը հետաքրքիր դարձնել, նյութերի մեջ մտցնում ենք կատակներ և որ ամենակարևորն է նաև պահել ամբողջ լսարանի հետաքրքրությունը, ամբողջ
մեր նյութի ժամանակն է, կաստելու ժամանակ։ Ու բոլորը զգացինք շատ մեծ պատասխանատվություն, քանի որ հանդես էին գալիս նյութը փոխանցողի, այլ ոչ թե ստացողի դերում։ Հաղթանակը շատ քաղցր էր, բայց հեշտ չդրվեց։ Երկար ժամանակվա պարապմունքները ի վերջո հանգեցին սպասված արդյունքին, և մենք կարողացանք բավական լավ պատրաստվել խաղին։ Թիմային աշխատանքը հատկապես երևաց մեր պարի ելույթի ժամանակ, որտեղ մենք վաստակեցինք ամենաբարձր միավորը բոլոր թիմերի մեջ։ Այս խաղը մեզ օգտեց մի քանի բառերում. Կայացնել ճիշտ որոշումներ լարված իրավիճակում, կոփել մեր համբերությունը և կատարել ճիշտ թիմային աշխատանք։ Երևանի Ayb ավագ դպրոցի տաները 52 միավոր։ Հանրապետական օլիմպիադային հաղթելը հեշտ չէր, քանի որ ոչ միայն լավ գիտելիք պետք է ունենաս, պետք է նաև փորձ ունենաս, պետք է վստահ լինես քո ուժերի մեջ, երբեք խոճապի չմատնվես, չվախենաս, չխառնվես իրար, միշտ վստահ լինես քո ուժերի մեջ ու վստահ լինես այն փաստի մեջ, որ կարող ես քո գիտելիքները ճիշտ ցուցադրես եւ հաղթանակի հասնես։ Իմ համար օլիմպիադայում հաղթելը շատ մեծ նշանակություն ունի, ունեցա։ Ես դա ինձ տվեց ինքնավստահություն եւ հավատ, որ ես կարող եմ հասնել իմ աչքով դրված նպատակներին։ Դպրոցի տնօրինությունը նամակ էր ստացել Երևանի քրեակատարողական հիմնարկի դատապարտյաններից մեկի կողմից, ով խնդրում էր, որ իրենց գրադարանի համար գրքեր հավաքեն, և մենք որոշեցինք արձագանքել, կազմակերպեցինք գրքահավաք ամբողջ Ayb համայնքի շրջանակներում, հավաքվեց մոտ 500 գիրք, որը նաև խորհրդանշական է, քանի որ այս տարի հայ գրատուփության 500 ամյակն է։ Գրքերը ուղարկվելու են երկու ուղությամբ, մի ուղությամբ Էրեբունու քրեակատարողական հիմնարկի դատապարտյալներին, և մյուս ուղությունը դա ազատագրված Արցախի մեր հասակակիցներին, հատկապես Քարվաճառի շրջանի դպրոցականներին։ Մենք հյուրընկալ թիմի անդամներն ենք, մեր գործառույթն է ընդունել բոլոր հյուրերին, տեղեկացնել դպրոցի մասին և շրջայց կատարել նրանց համար։ Ես ներգրավել եմ հյուրընկալ թիմում, քանի որ սիրում եմ շփվել մարդկանց հետ, ներկայացնել մեր դպրոցը և ես շատ ուրախ եմ մարդկանց։